Ես երեք հայտ արել էի, որ 24 ժամ եմ տալիս այս կապիտուլանտին, որպեսզի իր կողմից տարածված կեղտոտ ստերը ինչ որ կերպ ապացուցելու համար որևէ փաստ ներկայացնի, որևէ փաստ։ Եվ 24 ժամ անցել է, ինչպես տեսնում եք, որևէ փաստ չկա։ Ես հենց դա էի ուզում, իմ նպատակը դա էր, որպեսզի բոլորը համոզվեն, որ տարիների ընթացքում հերիուրանքներով զբաղվող մարդիկ ուղղակի ստախոս էին, ուղղակի վարկաբեկում էին, չունենալով ձեռի տակ որևէ փաստաթուղթ։ Եվ այս հարցը սրելու համար սպառնացել եմ իմ կյանքում առաջին անգամ, որ ես փաստեր կհրապարակեմ նրա ընտանիքի մասին, և այդ փաստերը այնպիսին կլինի, որ մեր ժողովուրդը կթքի նրա վրա։ Ինձ մոտիկից ճանաչողները տարակուսում էին, և նրանք ասում էին, որ Ստեր Սարգսյանը երբեք չի մտնի ընտանիք, իրենք բացառում էին որևէ փաստ, և իրենք ճիշտ էին։ Այո, ես շատ երկար ժամանակ տիրապետել եմ բազմազան ինֆորմացիայի, բայց նաև վկաները դուք եք, երբեք որևէ մեկի ընտանիքի մասին ոչինչ չեմ ասել, որովհետև շատ լավ գիտեմ, ինչ է նշանակում ընտանիք և ինչ է նշանակում ընդհանրապես կեղտոտ սպիտակեղեն հանել ու ցուցադրել մարդկանց, բայց սա չի նշանակում, որ ես իմ խոստումը չեմ կատարի։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ մի ձայնագրություն, որ վերջերս բարի մարդիկ են ինձ փոխանցել, և լսելով այդ ձայնագրությունը դուք ամբողջովին կարծիք կկազմեք այս կապիտուլանտի, այս տգետ մարդու կերպարի մասին։ Երբ որ ես 2018 թվականի մարտի մայիսի 12-ին գնում եմ բան Սոչի, եւ այդ խանութը մեր մասի կառուցվածի ճշտամտություն տեղի ունենում, այդտեղ Սոչի սեղանի բանկը տեղ կա, որտեղ նիստերից առաջ եւ հետո հավաքվում են Սոչի խանութը, եւ այդտեղ գալիս են Պուտինը, Նազարբայևը, Երևանը եւ Լուկաշենկոն։ Եվ ինձ ասում են, հետ դեպա, դու հիմա այդպեսի մեծ ստորտական ստավություն ունես, եվ այդ, եվ այդ, եվ այդ, եվ պատմական շանս ասար կեզ համար, որպեսի արվան հարցը լուծես։ Ասում եմ, ոքե, բաս համար պատմական շանս ասար, իմ ասեք, ոնք ինչ անշանակում լուծել։ Միրեք նորից պատմում են ինձ են ինչոր գրվածան լավովի անի բան ինվայում են ինգանքը կանգնենք, որ ճանց չի տսար, եվ այն ինվայումը, ես հասում եմ են ինչ-որ պասցի իման, որ կապած պարկանի չրտրիման, այն որ շատ մեն որ չրտրիման։ Դա ընդհանրապես թեմա չի, որ ուտեղ պան են, ուծին ասնում, իրան ուծին է, կարդ ու պան է, Նազարբայևն է, Լուկաշենկոն է, ասում է, որ Ալիևը հասկանում է, որ Ղարաբաղը այնպես երբեք Ադրբեջանի կազմում չի, ասում է, հոյակա պան է, ասում է, հիմել է թղթի վրա, և դա կլինի թեմա, որ արդեն կլինի հետաքրքրի, որ պետք է, որ ես դնեմ թեմից դա, դնեմ ժողովրդին, ասում ժողովրդը ես էլ առաջարկում, սա մեզ հետաքրքրի, թե չէ։ Չէ, բայց ասում եմ, են երկրորդ նյուանսն ասում, ասում եմ հարատը։ Պարզապես ինքը ասում, եթե ես սա հիմա որևէ ձևով սա ցույց տամ, ես կդառնամ ազգի դավաճ։ Ես էլ թե միացած եմ փաստորեն հաստատած եմ, հազար տարի եմ եղել, չեմ ուզում որ ինքը ազգի դավաճ դառնա։ Ուզում եք ես դառնամ ազգի դավաճ, ասի չի լինի, դա չի լինի։ Ու ես ամեն ինչ արդյունքում ա, ես բազմաթիվ բանով ասել եմ, ես հասկացա, որ իրանք ինձ ուզում են դնել այն նույն բանկերի վրա, որի վերջում խոսալ, ոմա, որ ժպտալ, ոմա, որի վերջում
Ապրիլյան պատերազմը, որի վերջում ապրիլյան պատերազմը, ինձ համար պարզ է, ինձ այդտեղ իմ խնդիրը ստարձևակերպ, որ ինչ ձևով է ուզում ապրիլի, պետք է այս ամերը մի վրից թռնեն, թռնեն ու ինչ տեղ ապրիլ, հաստատ դեր առաջ ունի, դա կրնի կտրի պարտադրության մի քիչ բժշկի դեր ունենալով, դա կրնի մի քիչ նիատեկտուալ տվալով, դա կրնի մի քիչ բանակներով, բայց այդ կամերը սկսած դուրս բացնեն, ու այդ ժամանակ իրավիճակ շատ ռիսկային է, շատ չափազանց ռիսկային է, ասում եմ, ամեն ինչ անելու եմ, որ նախկին ես բանակցած փաստաթղթերը զրոյանան, ես ինձ գժի տեղ եմ դնելու, հասկանում եք, այսինքն, եզրակացությունը հետևյալն է, որ այս մարդը գիշ չի, այս մարդը ուղղակի իրան գժի տեղ է դնում, գժություններ է անում, սա ուղղակի իրոք անթույլատրելի է, անթույլատրելի երկրի ղեկավարի համար։